Պարոն վարչապետ, լրագրողի պետ, գեներալ-մայոր։ Պարոն վարչապետ, քրեական ոստիկանության մոտավոր մարզային վարչության պետ, ոստիկանության գլխապետ Պետրոսյան։ Պարոն վարչապետ, ազգային անվտանգության ծառայության Արմավիրի մարզային վարչության պետ, գնդապետ Սարգսյան։ Պարոն վարչապետ, Արմավիրի մարզի դատախազ Վահան Սարգսյան։ Պարոն վարչապետ, Արմավիրի մարզի վիճակական վարչության պետ Հրաչյա Ղազարյան։ Պարոն վարչապետ, Արմավիրի մարզային փրկական վարչության պետ, ծառայության գնդապետ Մարգարյան։ Սա այնպես չէ, որ ասում են քիչ 3 հատ Շատ լավ է։ Երեխեքի խաղալու, հա։ Հա, էս էլ ցանկապատով առանձնացված է, հա։ Էս ինչ շենք, հա։ Մշակես։ Պանելներն են դրած, հա։ Դրած է, միացրած է։ Հիմա, այսինքն, բայց ինչքան հասկացա, դեռ երեխեք չեն գալիս։ Գալիս, գալիս է, հա։ Ինչքան ժամանակ է որ գործում է։ Արդեն երկու շաբաթ կլինի։ Այս էլ վթարային հրդեհային շատ կարևոր բան։ Աստված չանի մի բան ելնի։ Ըստ էության երաշխիք է, որ բան չի լինի երեխեքին։ Վերջը անկողնային պարագաների հարցը ոնց լուծեցին։ Ծնողներն են։ Չէ։ Ներառել են փաթեթի մեջ եւ նախնականը գույքի հետ գնվում է եւ տրամադրվում է։ Հետո արդեն շահագործման ծախսերի մեջ իրենք պետք է ներառեն։ Ինչքան է վարձը։ 7000։ Բայց էս ինչ լավ, հետաքրքիր բաներ են, մահճակալներն են։ Այդ Տեղի արտադրություն։ Այո, այո։ Հետաքրքիր է, լավ։ Մտածում եմ էսթետիկ տեսքն էլ է լավ է, բնական։ Շարժունակության սահմանափակում ունեցող երեխեքի համար։ Բոլոր հարկերը։ Հա, ոնց էին բերելու երեխեքին ստեղ։ Բոլոր հարկերը։ Ենթակառուցվածք է, էլի թող։ Այո։ Շատ լավ լուծում է, որ սենց դրսում է։ Տարածք չի զբաղվում։ Սենց։ Բովանդակության առումով ամբողջությամբ միասնականացրել ենք դաշտը։ Լավն է, այս նստարանները, եթե իմանա, այն ներկայացնելուց ավելի լավն է։ Էս էլ է շատ լավ։ Խաղում են, երեխեք, խաղում են։ Ֆիբրոբետոնը այդ Այո։ գունավորներն են, հա, դա շատ էական հարց է։ Արտաքին տեսքն էլ է լավ։ Այդ մենակ մանկապարտեզի համար չէ, գյուղի համար է, որ տենց ինչ-որ գունագեղ բան շենք լինի գյուղում։ Դրա մասին կասեն գյուղացիները։ Մենք երեք ամիս ունենք ավելի։ Հա, շատ լավ է։ Այս աթոռները տեղի արտադրություն է, չէ՞, հա։ Այո, տեղի արտադրությունը։ Բժշկական սյունի։ Այսինքն առանձին մուտքով էլ կա բուժկետը, այդ լավ է, շատ ճիշտ լուծում։ Էս ինչ է, Դե այստեղ առանձին տալիս ենք լվացքով անգամ, հա, այս անհրաժեշտություն է, էլի մեծ ծավալի շատ աշխատանք։ Մենք ճաշում էլի, այսինքն այստեղ մենակ խոհանոցը։ Այսինքն պրոֆեսիոնալ խոհարար լինեք, աշխատանքի նկարագրի մեջ կա պահանջ խոհարարի մասնագիտություն։ Խոհարարի մասնագիտական փորձ է անհրաժեշտ։ Փորձ է անհրաժեշտ։ Բանջարեղենի և մրգի պահեստն է։ Բայց իհարկե լավ է քիչ-քիչ ունենալ, որ Պատվիրում ենք անում շաբաթվա կատարվածքով։ Իսկ մանկապարտեզը շաբաթ օրը չի աշխատում։ Չի աշխատում։ Հնգօրյա ռեժիմով ենք աշխատում։ Ստեղ էլ առանձին մուտքով ա, որ ապրանքները բերեն։ Շատ լավ է։ Շատ լավ է։ Լավն է, չէ՞ տեսքը։ Շնորհավոր ձեզ։ Շնորհակալ ենք, շնորհակալություն։ Բայց դու մեծ ես, չէ՞, արդեն դպրոց ես գնում։ Հա, դպրոց։ Կա մանկապարտեզ գնացող թոռերը։ Հա, ունենք, ունենք։ Ոչ ունենք, ամեն ինչ էլ ունենք։ Բոլորն է գոհ է, պարոն, բոլորն է գոհ։ Շնորհակալ ենք քեզանից և շահագրգիռ բոլորից։ Ինքը մանկապարտեզ է գնում հաստատ։ Որ մանկապարտեզ դրքեր ստացել է, էլի, դա։ Դու դպրոց ես բայց դու էլ ես դպրոց գնում։ Այ ինքը բայց հաստատ մանկապարտեզ։ Դու գնում ես այդ մանկապարտեզ, Շատ լավ։ Բա որ ձեր դպրոցի մարզադահլիճը կառուցվել անտեղ, ի՞նչ եք խաղում։ Շատ լավ է, շատ հավես խաղում ենք։ Հա, բասկետբոլ։ Լինում ենք պարանի վրով։ Կարողանում ես բարձրանալ, բայց Կարողանում ենք։ Մինչև վերջ։ Դե այդքան չի թողում։ Բայց այն բանը տակը փռում եք, որ հանկարծ սղակ ընկնեք, բան չլինի, Միգե Ստեփանյանը երկու հատ փռում է։ Երկու հատ է փռում, շատ լավ։ Դալիճն էլ բանում ենք։ Դու էլ ես մանկապարտեզի տարիքի։ Ես մանկապարտեզ գալիս ես։ Հա, առաջին։ Լավն է, դու գալիս է։ Իսկ ճաշերը համով է։ Ինչ ես ուտում դու ստեղ։ Ինչ ճաշ, ո՞րն է քո սիրած ճաշը։ Մանկապարտեզը ոնց է, ոնց է տպավորություն։ Բայց նախկինում դուք որտեղ էիք աշխատում։ Ես երաժշտական։ Իսկ գյուղից եք։ Այո։ Ես խոհարարն եմ։ Հա, նոր հետ ենք հետաքրքրում։ Լավ տեխնիկա։ Նեղվածք չի խոհանոց։ Չէ, լավ է։ Լավ է։ Լավ է։ Որտեղ ինձ թվաց մի քիչ փոքր է։ Չէ։ Լավ է։ Օրը մի անգամ եք ճաշում։ Չէ, երեք անգամ։ Այսինքն, հա, երեք անգամ։ Ճաշ, նախաճաշ, երկճաշ։ Դու դպրոց ես, չէ՞։ Որ դասարան ես։ Լավ ես սովորում։ Դու դպրոց ես գնում։ Առաջի դասարան թե երկրորդ։ Առաջի։ Չհասցրիր փաստորեն ես մանկապարտեզ։ Մի քիչ շուտ սարքեինք մանկապարտեզը։ Շատ լավ, դե գնացինք Ժորժ ջան, լավ եղեք։